Մերսի բարեգործական կազմակերպությունների ասոցիացիայի հայեր միացեք միջազգային բարեգործական հիմնադրամի եւ ռուս խաղապահ զորախմբի զինծառայողների հետ համատեղ իրականացված բարեգործական ծրագրի շրջանակներում այսօր Մարտոնու շրջանի Միշար գյուղերի 2-ից 10 տարեկան երեխաները ստացել են ամանորյա նվերներ։ Ծրագիրը մեկնարկել է դեկտեմբերի 21-ին, ոչ այսօր նվերները բաժանվել Մարտակերտի շրջանի գրեթե բոլոր գյուղերի երեխաներին։ Сегодня российскими миротворцами совместно с Ассоциацией благотворительных организаций «Мерси» была проведена новогодняя акция в населенном пункте Ашан, где детишечки получили подарки, конфеты, игрушки. В новом году мира, мирного неба над головой, чтобы никогда не было войны. Շաստը, զդարովը ու սեմինո բլոգապալուչը։ Մեր բալիկները պետք է ունենան երջանիկ փոխարի, քանի որ իրենք են մեր ապագան եւ իրենք արժանի են լինել երջանիկ եւ այս նախատոնական միջոցառումը եւ մտնոլորտը մենք պարտավոր ենք իրենց ապահովել։ Ցուցակների եւ երթուղիների ճշգրտման, համակարգման եւ կազմակերպման աշխատանքները իրականացրել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը։ Նախարարության արտադպրոցական բաժնի պետ Արմեն Պետրոսյանի խոսքով արվում է հնարավորինը, որպեսզի Արցախում բնակվող յուրաքանչյուր երեխան նվեր ստանա։ Երթուղին կազմել է այնպես, առավելապես կենտրոնացած են երեխաները եւ կարողանանք այցելենք նաեւ այն գյուղեր, որոնց որտեղ որ դժվարանցանելի են եւ այնտեղի երեխաներին էլ նույնպես կարողանան նվերներ մատուցել եւ իրենց օրոց դարձնել տոնական։ Լինի խաղաղություն, որպեսզի կարողանանք ապրել Արցախում, սա այն գլխավոր ցանկությունն է, որը նկատելի է բոլոր երեխաների մոտ։ Գիտեք, թե ինչ եմ ուզում նոր տարուն, երկինքը ինչ եմ ուզում նոր տարուն, ուզում եմ ծաղիկ, բուժնի չարքարում, ձմռանց հրդի մեջ, ծաղկի նոր գարուն։ Ամանա, ամանա, ուրախ ասում է ու խոսում նոր տարվա, աստոնից ոչ կաշխարն է սպասում։ Արտանանում է քնուխը ձմեր պապիկը ու հորչվում ջունանուշի հետ ուրախ ծաճի ծաղը շախտալիս։ Առաջկա երթուղին 10-ից սոս, մաշկալաշեն, կարմիր շուկա, հերհեր, քերթ եւ թաղավարտ գյուղերով։ Հայկ Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր լրատվական։